Առաջիկա 5-7-ի օրը ապագա մայրերը բողոքի ցույց կանցկացնեն կառավարության շենքի մոտ օրենսդրական վերջին նախաձեռնության դեմ, որով իշխանությունները մտադիր են կրճատել աշխատող մայրերին տրվող գումարը հղիության և հետ ծննդյան արձակուրդի ընթացքում։ Կառավարության կողմից հավանության արժանացած նախագծով, եթե մայրը 1 տարուց պակաս է աշխատել նույն գործատուի մոտ, արձակուրդի ընթացքում կստանա իր միջին աշխատավարձի 40%, 1-ից 3 տարի աշխատանքային ստաժի դեպքում 60%, իսկ 3 տարի և ավելի ստաժի դեպքում 80%։ Իր երկրորդ բալիկին սպասող Սինոպսիս Արմենիա ընկերության աշխատակից Մարիա Նիկողոսյանը, սակայն, հաշվարկել է, իր դեպքում վնասները ավելի մեծ կլինեն, քանի որ առաջարկվող նախագծով նաև վերին շրեմ է սահմանվել։ Առաջին և երկրորդ երեխայի համար գումարը չպետք է գերազանցի 2.400.000-ը, իսկ երրորդ և հաջորդ երեխայի համար 3.500.000-ը։ Կստացի միջին աշխատավարձի երևի մի 50%-ի կարգի։ Երբ որ մեզանից հարկ են վերցնում, հարկը վերցնում են ամբողջ ուժով։ Եվ ոչ մեկ չի հարցնում, դու տունը անչափահաս երեխա ես պահում, մեծահասակ, թոշակառու, իսկ երբ որ փոխհատուցում են տալիս, այդ ժամանակ ինչ-որ աբսուրդ եկեք քչացնենք, ինչի համար քչացնենք։ Զրուցակիցս չի պատրաստվում ձեռքերը ծալած նստել, նա այլ կանանց և հասարակական կազմակերպությունների հետ միասին մտադիր է ցույցերի մասնակցել։ Կանանց ռեսուրսային կենտրոնի տնօրեն Լարա Ահարոնյանի խոսքով, օգնության փոխարեն կառավարությունը պատժում է բարձր աշխատավարձ ստացող և մայրությունը աշխատանքի հետ համատեղող կանանց։ Դրիք չի այդ ամեն ստրեսը, որ աշխատանքն է պահանջում, երեխա բահել պահանջում, հիմա էլ պիտի ստիպված փողոց իջնենք, այսինքն հիմա հղի կանայք, աշխատող կանայք իրենց ընդմիջումներին պիտի ստիպված իջնեն փողոց, կառավարության շենքի առաջ, նախագահի շենքի առաջ, որպեսի իրենց դժգոհությունը արդահայտեն։ Այս ամենը որպեսի բյուջեն լրացվի, ու դա ընդունելի չէ, ուրիշ տեղերից թող այդ բյուջեն լրացնեն, այնքան ծախսեր են անում, որ ընդունելի չէ, քշնարարական բաներ, այդ տեղերից թող կրճատեն ու տան չաշխատող մամաներին, շատ լավ է, որ տան ամենուն։ Ու դրա համար հիմա մի շարք ակցիաներ պիտի անենք, մինչև մեր խոսքը լսելի լինի։ Մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակում ևս մտահոգված են, ասում են, նախագիծը մինչև շրջանառության մեջ դնելը անհրաժեշտ կարգով իրենց չի ներկայացվել։ Օմբուդսմենի գլխավոր խորհրդական Աննա Սաֆարյանի խոսքով, մինչդեռ օրինագծում միջազգային իրավունքի տեսանկյունից խնդրահարույց մի շարք կետեր կան։ Աշխատանքի միջազգային կազմակերպության 191 ընդհանուր հանձնարարականի համաձայն, ուրեմն պետությունը պետք է ձեռնարկի բոլոր հնարավոր միջոցներ, որպեսզի մայրության նպաստը հնարավորինս համապատասխանի կնոջ ամսական վաստակի չափին։ Փաստաբան Կարեն Մեժլյումյանի խոսքով, եթե ազգային ժողովը ընդունի այս առաջարկը, կխախտվի աշխատող կանանց փոխհատուցում ստանալու սահմանադրությամբ ամրագրված իրավունքը։ Իրավաբանի խոսքով, կառավարությունը փորձում է հերթական աջպայարությամբ շրջանցել օրենքն ու փոխհատուցումը ձևակերպել որպես նպաստ։ Մայրացած կինը 140 օրվա գումար ստանալու իրավունք ունի, եւ այդ գումարը պետք է համաժեք լինի նրա աշխատավարձին, որովհետեւ վճարովի արձակուրդ է գրված սահմանադրության մեջ։ Այս օրենքով փոխվում է այդ փիլիսոփայությունը, մոտեցումը, և որպես նպաստ է նշվում։ Նպաստի դեպքում պետությունը որքան ուզի նպաստ, այնքան կվճարի։ Այսօր 40% են ասում, վաղը 5% կնշեն։ Հատկանշական է, որ կառավարությունը այս փոփոխությունը հիմնավորում է սոցիալական արդարությունը վերականգնելու ցանկությամբ, խոստանալով վճարել նաև չաշխատող մայրերին, բայց քանի որ բյուջեում բավարար միջոցներ չկան, դա անում է աշխատող մայրերի հաշվին։ Աշխատանքն ու մայրությունը համատեղող Մարիա Նիկողոսյանը կողմ է, որ աջակցություն ստանան բոլորը, բայց ոչ իր և իր ապագա երեխայի հաշվին։ Եթե դու պետություն ես, ուզում ես մի լավ գործ անել, ապա պետք չէ մեկ ուրիշից այդ փողը այսպես ուղղակի գողանալ։